Համատարած կադրային սով է, չի համապատասխանում, որակավորումները, վարորդական իրավունքները առած են։ Բա ժամանակին այդ յուրաքանչյուր քաղաքացուն մեկ-մեկ ասում էր, չէ, եւ դու, եւ դու, եւ դու, եւ դու, բոլոր այդ վարչապետները, 3 միլիոն վարչապետներ ենք, բա այդ ոնց եղավ այդ 3 միլիոն վարչապետները 7 տարվա մեջ դարձան 3 միլիոն իրավախախտներ, 3 միլիոն հանցագործներ։ Սա հենց այդ միտքն է իր մեջ պարունակում, որ ջան, ես մեղավոր չեմ։ Առաջ եթե նախկիններն էին, հիմա դե նախկինների թեման էլի անդադ գնում է իհարկե, այդ կա ու կա նախկինների թեման, բայց արդեն շատ ավելի խորքային, քան որ տեսնում են, որ ժողովուրդը այդ նախկինների թեման ասում են, հա, հասկացանք, նախկինները, նախկինները, բա դուք, բա դուք, ասում դե մենք ինչ կարանք անենք, երբ որ համատարած այսպես բոլորդ մեղավոր եք, բոլորդ անգրագետ եք։ Ու առաջին հերթին այո իր աչքի գերանը չի բանում։ Բա ուր է քո որակավորումը, երիտասարդ, նախկին երիտասարդ, բա ուր է քո որակավորումը, դու ինչ կրթություն ես ստացել։